Վերջերս Հանրապետական կուսակցության պատգամավորներից մեկը հայտարարեց, որ իրենք ընտրություններին մասնակցել են, քանի որ դուք եք խնդրել Սերժ Սարգսյանին այդ մասին։ Ինչպես եւ ինչու եք ստիպել երրորդ նախագահին մասնակցել 2021-ի ընտրություններին։ Հիմա ես խնդրել եմ, թե ստիպել եմ, ես լավ չասեմ։ Եթե իրենք սկզբունքային դեմ ասել, ես մասը չեմ Հայկ Մամիջանյանը, պատգամավոր։ Տենց էլ ասել է, որ ես խնդրել եմ։ Դուք խնդրել եք, որ Սերժ Սարգսյանը մասնակցի։ Լավ։ Մեղմ ասած, շատ հեռու է իրականությունից։ Իսկ ո՞րն է։ Եթե գործընկեր ֆրակցիայի պատգամավոր չլիներ, մի քիչ ուրիշ բառ կօգտագործեի։ Տվյալ դեպքում սենց ավելի մեղմ եմ ասում։ Չի եղել այդպես։ Խի՞ պիտի ես խնդրեի մասնակցել։ Բառացի ասել է, որ դուք եք խնդրել մասնակցել ընտրություններին։ Լավ։ Որ դուք, որ իրենց մասնակցությունը ձեզ կօգնի, այս տրամաբանության մեջ։ Ինձ կօգնի։ Այո։ Հակառակը, ինձ պիտի խանգարի։ Որովհետև պատկերը այնպեսին է դառել, որ այդ հին ու նորի մարմնավորումը մենք ստացանք հենց այդ ընտրությունների ժամանակ։ Առաջին նախագահ, նախագահը ցուցակում չկա, բայց ամբողջ քարոզարշավը Վանեցյանը ինքն էր տանում եւ առաջի ջութակն էր քարոզարշավի ու ես։ Իհարկե այն ժամանակ այդ ընկալումը հին ու նորի ավելի սուր էր եւ այդ պատկերը ասենք ամբողջական արտահայտվեց։ Ես պիտի խնդրեի այդ պատկերը ստանանք։